Դերասանուհի Ռոմելա Սարգսյանը ով այս շրջանում նկարահանվում է ամեն տարի գարնան է հեռուստասրճանում նոր լուսանկարեր ապարակել սոցցանցի իրաճում։ Ռոմելան իր առաջին դերը խաղացել է Ախթամար հեռուստասրճանում, այնուհետև ցաղկնեցյան տակ հեռուստասրճանում նա փոխարինել է դերասանուհի Մերի Երեմյանին։ Սերիալի ավարտից անմիջապես հետո Ռոմելան գլխավոր դերակատարում ստանցնեց ամեն տարի գարնան է հեռուստասրճանում, որտեղ ևս նրա կերպարը բավականին սիրվել է հանրության կողմից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։